Men jag tänker att det är mer som är lite mer. Men jag vill inte veta hur det är. Jag vill inte veta hur det är. Jag ska veta hur det är. Man kan inte göra det här. Անցնենք դու դասը մի մտարեք դեսել եք ես այս կերպ դասը մոլա փերացել։ Բայց դու ես մասնակցես վրամայում տարեք ոչ մի բան։ Տարեք ես քաղաքի ժողովի դու շատ ոք ես վարչական պատասխանատվության դիտողը։ Որը դասը ոստիկան ես տարի ժողովի ժողովի մեջ չես ողանում։ Այն չի չեք նկանում, արդեն դուք չեք գրում։